Ինչպես դառնալ iAB Mobile հավելվածի օգտատեր։ Ներբեռնիր հավելվածը App Store կամ Play Market հարթակներից։ Բացվող առաջին էջում սեղմիր գրանցում կոճակը։ Լրացրու էլեկտրոնային փոստի հասցեն։ Մուտքագրիր գաղտնաբառը։ Այն պետք է լինի լատինատար։ Պարունակի առնվազն 6 նիշ. 1 մեծատար, 1 փոքրատար, 1 թիվ եւ 1 հատուկ նիշ։ Հաստատիր գրանցման տվյալները մուտքագրելով անվտանգության քառանիշ կոդը, որը կստանաս քո էլեկտրոնային փոստի հասցեին։ Լրացրու անուն, ազգանուն, լատինատար եւ ծննդյան ամսաթիվ դաշտերը։ Ընտրիր երկրի կոդը եւ լրացրու բջջային հեռախոսահամարդ։ Սեղմելով շարունակել կոճակը, բջջային հեռախոսահամարիդ կստանաս անվտանգության քառանիշ կոդ, որն անհրաժեշտ է մուտքագրել համապատասխան դաշտում։ Այնուհետև հավաքիր սոցքարտիդ եւ անձը հաստատող փաստաթղթիդ տվյալները եւ հաստատիր։ Այս քայլը կարող է սպաս թողնել։ iAB Mobile, քո թվային բանկը։